Բարևբոլորին, այսօր որոշել եմ պատրաստել ցեզար աղցան գնացիկը։ Ես տեսանյութ ունեմ, թե ինչպես եմ պատրաստում ցեզարը, նույն ինքը կեսար աղցանը, բայց որոշեցի ևս մեկ անգամ պատրաստել և ձեզ ցույց տալ, մանրամասն չեմ ներկայացնի, թե ինչպես եմ պատրաստում հացիկը, դուք կգնաք և կնայեք, քան որ տեսանյութ ունեմ։ Հիմա բացատրեմ, թե ինչ բաղադրիչներ են անհրաժեշտ աղցանի պատրաստելու համար, դե ինչ գնացինք։ Աղցանը պատրաստելու ամենագլխավոր բաղադրիչը դա հազարի տերևներն են։ Անհրաժեշտ են լոլիկներ, կարող եք սովորական լոլիկ վերցնել կամ հենց այս փոքրիկ չերի լոլիկներից ավելի համեղ կստացվի աղցանը։ Անհրաժեշտ են հացիկներ, կարող եք դուք սուխարիկները, այսինքն կարող եք գնել խանութից կամ ինքներդ պատրաստել։ Անհրաժեշտ է այս հացիկներից, անհրաժեշտ է սոուս, կարող եք գնել խանութից պատրաստի սոուսը ցեզարի կամ ինքներդ պատրաստել տանը, անհրաժեշտ է պանիր, քիչ եմ վերցրել, որովհետև և քերած վիճակում պանիր ունեմ և կտրատված, սրանք աղցանի մեջ ենք լցնելու, իսկ սրանք վրան ենք լցնելու աղցանի։ Վերջ, այսքանն է անհրաժեշտ ցեզար պատրաստելու համար, ամենահեշտ տարբերակն է սա, որովհետև կարող եք նույնիսկ հավի կրծքամիս օգտագործել մեջը, կարող եք խոզապուխտ օգտագործել, իսկ եթե չունեք, ամենահասարակ, ամենահեշտ տարբերակը հենց սա է, դե ինչ, գնացինք։ Այժմ պատրաստում եմ ցեզրի սոուսը, ուրեմն անհրաժեշտ է մայոնեզ, սովորական մայոնեզ, ավելացրել եմ մի փոքր սխտորի սոուս,
Ավելացրել եմ չորացրած ցիտրոն, ավելացրել եմ կիտրոնի հյութ, այսպես քամել եմ, եւ հիմա կավելացնեմ նաեւ սխտոր։ Կարևոր է, որ հենց սխտորը ճզմած վիճակում լինի սոուսի մեջ, որովհետեւ շատ համեղ է ստացվում սոուսը։ Այդպես։ Thank you.